Բարև ձեզ սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների, ձեր բարեկամների հետ, կարող եք կիսվել նաև բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական ուժի։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, բոլոր այն 49,000 մոտ հետևորդին, որոնք գրանցվել են, և այն մյուս 49,000-ին, որոնք չեն գրանցվել։ Խնդրում եմ ուղղակի վիդեոը, որ նայում եք արդեն վիդեոյի տակը սև գույնի գիծ այրում, սեղմեք, դա բաժանորդագրվելն է։ Եվ շնորհակալություն եմ ուզում հայտնել բարձր դասանցի և ուսանող երեխաներին, որոնց հիմնականում տեսանելությունը, որ ես տեսնում եմ իմ ադմինի էջի վրա, շատացել է մոտավորապես 0.6%-ով։ Սա ուրախալի է, քանի որ մեր 17-ից 24 տարեկան մեր երիտասարդները սկսել են, պատանիներն ու երիտասարդները սկսել են նայել, ուրեմն հետաքրքիր է պետությունը, հայազգի շահը և իրենց վերլուծելու ունակությունը։ Իսկ ովքեր կցանկանան դասընթացներ շաբաթը 1 անգամ 30 րոպեով զուտ պատմական, խնդրեմ գրեք, ես բոլորիդ կներառեմ Telegram-յան մի էջում շաբաթը 1 անգամ 30 րոպե կամ 40 րոպե հարցեր կտակ ձեզ հետաքրքիր իսկական ֆորմատով, ոչ թե ինչ որ գրում են գրքով, որ ասում են, թե թու Ադրբեջանը մեր հազարամյա և հարևանն է և այլն նման տեսքով, կամ Էրդողանի հետ պաչպրոշտի լինող Նիկոլ և այլն։ Ասենք հաղորդմանը, նախ այսօր ամսի 27-նա մեր առաջի զոհերին, որ արցախյան պատերազմին 44-օրյա տվեցինք, զոհերի հիշատակի օրնա, խորինցավակցություն սեմ հայտնում բոլոր ծնողներին, հարազատներին և մեր հայազգին, որովհետև այդ տղաներին, նաև ինչ-որ առումով ես միշտ ասել եմ, ես նախանձում եմ իրենց, որովհետև իրենք ընկան այն պայմանով, որ Հայաստանը կա, իրենք չտեսան այս խայտառակությունը, ինչ սարքեցին, իրենք գնացին հանուն Հայաստանի, զենքները, ձեռքները հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն լավ ապագայի, իրենք չտեսան իրենցից հետո ինչ անարգություն, ինչ լկտիություն, ինչերա կատարվելու, ոնց են իրենց մամաները գնալու Նիկոլի տակ լմլմցնելու, թե տղուս կորցրի քեզ գտա, ոնց ա Նիկոլը թուրքի տակ լմլմցնելու, ոնց են հողը ծախելու, ոնց են այդ մի մաս ասելու լավ անու թուրքը թող կան մեզ տան մեջ ինչ ուզեն անեն։ Հեսը հերթով կանրադառնամ, տղեք, դուք անմահեք, որտեղ անմահությունը դա իրոք այնպիսի բանը, ճիշտ է, հիմա ծնողը կասի ինչ կապ ունի, հիշվում են նրանք, ովքեր անմահ են, Վարդան Մամիկոնյանին հիշում են, 1600 տարի անցել Վարդան Մամիկոնյանին հիշում են, Նժդեից անցել ամավանից մոտ 80-90 տարի հիշում են, հիշվում են նրանք, ովքեր պետի հիշվեն, Դավիթ Բեկին հիշում են, Տիգրան Մեծին հիշում են, հիշվող մարդկանց հիշում են, Վաչե Մամիկոնյանին հիշում են, Վասակ Մամիկոնյանին հիշում են, բոլորին հիշում ենք, մեր հերոսները պետի անհիշելի չմնան, Մոնթե Մելքոնյանին հիշում ենք, Անդրանիկին, Նեշտեին, Դրոյին, բոլորին հիշում ենք մենք, և 100,000-ավոր, մենք ունենք հերոսներ մեկը մեկից Հոյակապ, Սեբաստացի Մուրադ, Հրայր Դժող, Սոսե, Գևորգ Չաուշ, մենք ունենք նորագույն հերոսներ, Կրպեյան, Դուշման Վարդան, Բեկոր, ունենք հերոսներ, մարդիկ, որոնք խփվել են հենց հայի ձեռքով, այդ թվում Մոնթեն, այդ թվում Գասպարյան Ռուստամը տղու հետ, այդ թվում Վազգեն Սարգսյան, Կարեն Դեմրչյան և նման հազարավոր, որ ասեմ, մարդիկ, Մխիթար Սպառապետ, խփվել են հայերի ձեռքով, գլուխը կտրե տարը տվել են թուրքերի, ցավալիա, որ մեր հերոսներին տարբեր ժամանակների կարող եմ ասել, Հասան Ջալալ Դոլա, Արցախի Ջալալյան Հասան Ջալալյանների թիմից, հարյուրավոր ձև, Խաչատուր Աբովյան, որոնք ռուսները սպանեցին, որ ինքը տարպես չի գրել օրնվի այդ ծաթը, եթե օրնվեր այդ ծաթը, հաստատ Աբովյանին չէին սպանելու, և նման 100,000-ավոր մեր հայ օրդիներ, խոնարհվում են բոլորի առաջ, քանի որ իրենց շնորհիվ է, որ մենք կանք, Սիամանթո, բոլորը զոհեր են, Դանիել Վարուժան, որին կենթանի կաշին հանում էին թուրքերը,
Գրիգոր Զորաբ, որը լինելով եւ մասոն, եւ փող տվեց, որ իրենց եղբայր հայտարարի Թալյատը, Թալյատն հրաման տվեց գլուխը ճարճախել։ Այսպես հիմարություն էր, այս մասին հետո կխոսենք։ Ասենք այսօրվա բուն թեմային երաբլուրում հայտնվել են ինչքան հայազգի թշնամի կա, բոլոր անխտիր երաբլուրում։ Առաջինը սկսեմ Արցախի Շարաման օղլի ղեկավարից, որը Արցախի թեմի ղեկավարի հետ էստեղ է։ Արցախի թեմի ղեկավարն էլ ուլինը մանձենը կտրած, ընդհանրապես Արցախի մասին չխոսում։ Շարաման օղլուն ինչքան հարց տվեցին, ասաց, ես տեղյակ չեմ, ես տեղյակ չեմ։ Ասում են, դու ո՞նց ես բա ուղաթիռով փախե Հայաստան, ասում են, Ադրբեջանն է որոշել։ Հիմա բա չէին կարա, դու որ ամեն ինչ գցում ես Արայիկի մյուսների վրա, ասում են, դե ես չգիտեմ, ես չգիտեմ։ Ուրեմն Շարաման օղլին ո՞նց որ ազգի դավաճան նստելու է։ Ցմա։ Ցմա ինքը հանքերում մաշվելու է։ Ցմա առողջությունը կորցնելով դանդաղ սատկելու է։ Ոնց որ Արցախի բոլոր ղեկավարները, Հայաստանի բոլոր ղեկավարները իրենց պոստերի հետ։ Այնտեղ Ալեն Գրզոյի մերկ ստրիպտիզ բալենը գնում է, անդիցել են ձևի մեջ մտած Մետաքսենա գոռում Արցախի դեպուտատ, ես նրան ասում եմ, դարրել եք արել, լրիվ բոմշ։ Հետո էլ ասում եք ժողովուրդը մեկ-մեկ ինձ նայողները, որ գրում են, ինչպես չեք ամաչում, որակավորվում եք։ Իրար բերաներ ես քրֆել ազգային ժողովում, մեր բերան մոռացել եք։ Էդմոն Սասուն մորը հանի տգլորցրին, փալաս մամատես ինչի տղայա, բան, իրար ինչ ասես ասին, մոռանում եք։ Ու երկրիդ ղեկավարներն են, ինձ մի հատ ասում եմ այլ ասերվացի Սավակ նեղվում եք, բա ինչ են։ Ենի նրան ասում է, ինչ ես եկեի իբր տոնը տա, ես էլ ասում է զիբիլի վրի կատվինը լշպրտեք են կո մասեքսուս մանա։ Վիդեոները բոլորը կամտեք նայեք։ Բադու լինելով ազգային ժողովի նախագահ, հանրապետության երկրորդ մարդ, հետ ի՞նչ ձև ես թույլ տալիս քեզ։ Թքածուն եմ ես Մետաքսեի վրա, որ Սերժ Եղած չեղածնա գովում, քո վրա էլ, այսինքն բոլորդ իրար արժանի դերասանություն եք անում, որ ասեմ, վայ Մետաքսեն լավ, նա Մետաքսե, դու ոնց ես թռել։ Այդ ոնց եղավ, Արցախի ղեկավարությունից մեկը չի սատկե, մերը չէ, սատկե։ Այդ ոնց եղավ, փախնելու ժողովուրդն է պայթ է, բայց ղեկավարությունը չի սատկե։ Ոչ միլ պետնասարկե, ոչ կապգեբեի պետնասատկե, ոչ գեներալներն է սատկե, ոչ քաղաքապետեր ու ազգային ժողովի նախագահ ու ազգային ժողովի պատգամավորներ, ոչ վարչապետ եւ այլ։ Էնպես որ ավելի լավ է դուք ձե մի հանեք, սուտ մի դուրս եկեք, ես չգիտեի այդ պայնը տենց էր պետ, վայ մամայի սարև, որը սարև, մորը սարև, այն ձեր յուբկա սամոյին էլ, այն յուբկա սամոյին, այն չուրբանին, որ Հայաստանի դեմ գնաց մտավ թուրքի տակ ու ռուսի ջուդի տակ, ինչի համար, որտեվ իրան նստացրել են, ինքը իմացել էր, հա, որ նստացնելու մեջ Մանվելի, Սեյրանի, հա, Աղապետյան Արթուրի, հետո ասեմ Արկադի Ղուկասյանի, այդքանի ձեռներ խառը, բնականաբար ղեկավարության հետ, հա, Վազգենից գլուխդ կերան, հիմի սկսել ես Հայազգիս մոռանես, այ Աբիշնիկ, Իժո, Յուբկով գեներալ, կես դա գեներալի պագոնը պոկեն, ընդհանրապես արժե զրկեն ու քեզ միայն ձիու կեղտ թափել տա, դու ուրիշ բանի ունակ չես։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ անդրադառնալ, ուզում եմ անդրադառնալ Հակոբ Ասլանյան, այն քոր դեպուտատ աշկիրո կույր, ես չեմ ուզում մարդուն արատավորել իր հիվանդության համար, բայց պիտի ասեմ քոր լրփի տղա, բացատրեմ ինչի։ Ուրեմն հարցնում են լրագրողները, վիդեո կա, նայեք, լրագրողը հարցնում է, պարոն Ասլանյան, ախր այ քոր, անցած տարի ծեցին թեքին վրա զովածի մերը, հերներ, ախպերներ, թքեց վրա թանին վտարին, էլ խես եկե։ Ինչ է եկի, դուք չեք տեսնում, ամեն օր Նիկոլ Փաշինյանը քրտնաջային իշխանությունը աշխատում է Հայաստանը լավ լինի, դուք չեք տեսնում, ֆրացի լրագրողն ասում է, դուք քոր եք։ Սնապարոն Ասլանյան, ես ձեզ չեմ վիրավորում, ինքը քորա, մի աշկա քորա, իբր Ղարաբաղի կրվին ամասնակ տես, թե փողոցում տվե աշկա անել են, կծում են Ղարաբաղի կրվին, են մարդա մեկը, որ իջել էր բանի մեջ, նկարվել էր բուրնաշներ, իշներ, չեմ հիշում, ձորի մեջ նկարվել էր Հրազդանի Վազգենը, կցեց քաց ու տակ, սատ կցրեց, որ իբր Ղարաբաղ են, էսի քորցելա միտեղ, ասում է Ղարաբաղ եմ քորցե, ես քոր անտերը, շունը, ես դիստրոֆիկը կվազի մոդոն, բերանը ծուր, աշկը քոր։ Ֆրացես լրագրողն ասում է, դու քոր ես։
Ասում եմ, ինչի՞ եք վիրավորում, ասում եմ, լավ, քեզ չեմ ասում։ Այն մարդը, ով որ չի տեսնում, որ Նիկոլն ու իշխանությունը Հայաստանը լավ ասում են, քորաուս սրիկա։ Ուրեմն, այ հիմա ձևակերպեմ քո ձևով, կարաք վիդեոն տնեք նայ։ Այ վիժվածք Թուրքի ընկեցիկ զավակ։ Համ քորես, համ ծուր վերան ես, համ կվազի մոդո ես, համ էլ այլասերված արվամոլ ես, Թուրքի տակ մտած, որ դու նման բաներ ես ասում։ Ես ապշած եմ, ով որ չի նայում սրիկայա, դու օբշակով քֆուր ես անում քորո սրիկային, տո քորնել ես, տո մարմնավաճառնել ես, տո նարկամաննել ես, տո սիֆիլիսնել ես, տո սպիդնել ես, տո ինչ որ կա դու ես, ու քո թիմը, ու 34 տարվա իշխանությունը բոլորը դիրար է, որ նույն խաղն եք խաղում։ Համբալին տեսլը, բոմժին տեսլը, մոռացել ենք ձեզ։ Մեկ էլ դու ես ստես, մեկ էլ քո այն Անդոն Քոչարյանը դեպուտանք է։ Ասմա, ինչ ա պետք է հայտարարենք, որ Ստամբուլը արյան մեջ ենք խեղտելու, Նիկոլը ճիշտ արել։ Այ Անդոն Քոչարյան, որ քո մասին շատ լավ արտահայտվեց Սեյրանի կնիկը, Ռուսան Իվսեն Անդոն։ Դու կանգնել ես, ասում ես, բանը պետք է արյուն հեղենք, դու մոռացել ես քո հոտած վերան քո պետության մասին արտահայտվել է քո քաձը, այն Նատալիկը, որին դու ուղարկել ես Ստամբուլ։ Դու գրզոն կանչիկ, ասիկ դու գնա այնտեղից Նիկոլ պաշտպանի, այն էլ ասում են հոտած վերանը գալիս համոզում է, այդ ինֆորմացիան ինքն է լծել, ասեմ որտեղ այն օբյեկտը, որ վերցրել ենք իբր այդ ձեր փնտին աշխատի Սայատնովա 1 հասցեում ատելյե կաֆեում, որ այդ էլ թողեց գնաց ընդե Գոր Վարդանյանին է զաչումարի տարին կինո հանեց իբր թե ըտեի աշխատող Նատալին հայրենասերա սուտ խաղեր տվեց, այնիշ գրզոյի կաբինետում խաղ տվող Անտոն Քոչարյանի բանը քաձը գնացել է Ստամբուլ, ընդից Նիկոլին Բանասեկայի փնտի, գիտես ես չեմ իմանում այդ չարբախցի ասել է, հա էժան ապրանք գնձը մոտ գորտի նման գորտնուկներով վերեսներով, ես էլ քո բանտ ասում բանը պետք ասենք Ստամբուլն ենք վառում, այ համբալ քեզ մորուքդ վառելու են, որ տակը վառեն, սկսելու են տատուներ առնել հայոյանքներով, որ դու միշտ տտես մնաս ու թույլ չտան տատուտ, դու ընդհանրապես թույլ չտան թրաշ պահես, դրանից հետո էլ ուրանի հանքով սապկելու ես, ասում պետք է գնանք Ստամբուլ ասենք վառում ենք, չէ գնացեք լմլմ ծնելու, ասիկան դու արդարացնում ես, որ Աննային ընդեն տանջե Նիկոլին ընդե, դու արդարացրեցիր, դու էլ չասեմ ինչ։ Հիմա էլ եւս այս մյուս կոմի դերասան ժողովրդի գլխին խաղում են, ես ապշում եմ, որ այսքան ասում եմ, դեռ մարդիկ կան փորձում են լսել այս այլասերվածներին, բգոն հելելա, բգոն լրփազանն էլ հելել ասում է, ես ձեզ չեմ ների Արցախի կորուստի համար, այ լրփազան քես դի քո եկեղեցին, երեք Աջապարյանը թքեց վրդ, ասած բգոն եկեղեցու դաբրոն չունի, դրա համար չեն կթունում, այսինքն այն մի գարեգին բն, որ քեզ ասում էր աջակցում ենք, հիմա էլ չեն աջակցում քեզ, եւ երկրորդը լրփազան, մենք քեզ դու ինչ անունով եկար, մի միլիմետր տաուշի չենք զիջի, դեմ ենք տաուշի զիջելու, հողերը զիջին, մենք քեզ տաուշի համար չենք ներե, մենք քեզ այդքան տղային բերդ գցելու համար չենք ներե, մենք քեզ բերդից տղեկի մեծ մասը հլը չեն ելե, հենա Սարգսյան արտակա օրինակ եւ նման մարդիկ, մենք քեզ այն թևը կորցրած տղու համար չենք ներե, մենք քեզ հողերը հանձնելու դավաճանության համար չենք ները, Քոչարյանի, Նիկոլի, Նիկոլի Աննայի ծոցը մտնելու համար չենք ները, որ 10 միլիոն հետը փայես, որ ասում ես 10 միլիոն վզիստերին, Քոչանի Սերժի ջհուդ դաշնակների հետ պաչպուչը լպստվելը չենք ները, դու ո՞նց ես որոշում ժողովրդի դեմ հանդես գաս, ես Արցախի հանձնելը չեմ ները, իսկ մենք քեզ ներում ենք Տաուշի գյուղերի հանձները, մերա մեկը մեկից ոչիլ են, են ոչիլ մարդու կնիկն է, մանդավոշտեք առած դեմը հետևները քորը լոտ քաշելով Ամերիկա խանութներում շոր ուտելիք են առնում, բա Ամերիկա այդ հայրը ասում են հայրենասեր, հայրենասեր, մեկը չկա դրանց մի հատ մի անկյունի վրա սատկսնի է թա, բա այդքան Ամերիկայի տղեք, դիմում եմ Armenia's Power-ի տղեքին, տղեք, բա այդքան հայրենասեր տղեք կակ, մանում են ծիկի խմբին, տղեք, բա այդ էլա ձեր մոտ, ձեր համար Նիկոլ սատկսնելու ի՞նչ Ամերիկա, ինչի՞ չեք անում, ինչի՞ չեք անում, չեք ուզում,
բանը փողը ավելի կարևոր է, որդին թանգե գահն ավելի, ինչպես ասում է հարայեց շահնամեյում շահը։ Հա, Ֆիրդուսի։ Այսօր նույն ձև այդպիսի մի բանի հանդիպեցի խանութում, ես կյանքում թուրքական ապրանք չեմ անում, առնում արաբական խանութը լավ աշա ծախում։ Մենակ արաբականն է ծախում, խում նորմալ լավաշ, արաբականն եմ ես առնում։ Գնացել եմ լավաշ առնելու, ասում եմ, տեսա արաբա, բան խոսած, ասում եմ, գիտես չէ, բանը, բա ինչի, բան, ման, ասում եմ, ես թուրքական չեմ առնում, ինչի, պրոբլեմ ունես թուրքերի հետ, ասում եմ, թուրքը պրոբլեմ ունի իմ հետ։ Իմ ազգի հետ, իմ ազգային արժեքը բարձրաց ծիծաղում, ասում եմ, դու խես ծիծաղում, դու խանութի տերն ես, հաստեղ անընդհատ չլվում ես, շանտանջանք թուրքի ապրանք ծախում ես, որինչ ծախ Սիրիան սպանեցին, Սիրիայից ես եկել, խնդում ասում եմ, ինչի, փողը ավելի թանգա, քան թե քո մեռած բարեկամը, խնդում ասում եմ, քանի դեռ այտենս կխնդաս, քո նման հազարավոր, միլիոնավոր արաբներ սատկելու են թուրքի ձեռքի տակ։ Ասել դու սեկա ասում, բայց կգաս, չէ, ես թուրք չեմ։ Այսպես անինքնասեր։ Էն ինչ որ Հայաստանի թուրքասերները, էն ինչ որ փողի խաթար թուրքի հետ պաչիկ գնացողները։ Սա ուղղակի մտցրեցի մեջ, որ հասկանաք, որ բոլորի մեջ է փողի խաթար թուրքի տակ մտնողը կա, ազգը ծախող տավաճը։ Մենակ չասենք այի մեջ։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ ասել, հարգելիներս։ Սա Ամերիկայի դեսպանի եւ Ֆրանսիայի դեսպանի խիստ ցուցադրական աջակցությունը Հայաստանին։ Ամերիկայի դեսպանը ավելի խոր ասաց, մենք Հայաստանի բոլոր կորուստները մերնա, մենք կանգնելու ենք հետները։ Չգիտեմ, սա նախա ընտրական, ես միշտ բան եմ ելում էսպես էլի, մի անգամից չեմ հավատում, որտեղ շատ եմ լսել այդպիսի բաներ։ Նախ ընտրական Քարոզա, որ ասեց Արցախցիները պիտի վերադառնան Ադրբեջանցի, սկսել են ողբալ Քամալա Հարիսն ասեց, Քամալա Հարիսն ասեց։ Բայց ես մի բան եմ զգացել, որ շատ ուժեղ արտահայտվում։ Նախ Ամերիկան ավելացրել է Հայաստանին տրվող օգնությունը եւս 20 միլիոն 600,000 դոլարով, 250 միլիոն մեկա տալու, 11 ու 2 միլիոն մեկա տվել, 26 միլիոն էլի է տվել։ Համենայն դեպս Ամերիկան այն երկիրը չի, որ ինքը չի մանա, որ տված փողերը բնականաբար ուտելու են, ինքը գիտի ինչի համար, ինչ ա տալիս, ինչն ա տասնելու, հետո վերջում հատած տնելու ա դեմները։ Սա միանշանակ հիշեք։ Սա Ամերիկայի քաղաքականության անբաժանելի մասն է, ինչպես նաև Եվրոպայի։ Այնտեղ Ֆրանսիան ա խոսում, այստեղ Ամերիկան ա խոսում, Գերմանիան ա միջանկյալ խոսում, իմիջիալոց ասեն ձեզ, որ բրբոկը բավական հակաթուրք արտաքին գործերի նախարարը ասում է, մենք ուրախ ենք, որ իրար մեջ խաղաղություն կլինի, Էրդողանն ասում է, դե մինչև Ադրբեջանի հետ չհամաձայնվես չլինի։ Այսինքն Նիկոլի այս լրբությունը ներկայացնելով, իր վախեցած դիմը ներկայացնելով հաղթանակ, ես հիշեցի Սերժ Սարկիսյանի վերջի օրերը, որ Ինադու սահմանադրությունը Սերժոնես փոխեց, որ դառնա սուպեր վարչապետ, ու Ինադու հանձնեցին Նիկոլին, որ ամեն ինչ կծնվերեն, ասեն իրա ձեռնա, սա մենք հասկացանք, հետո։ Եվ հաջորդի ինչի մասին ասեմ ձեզ, Կոստանյանը հիշում եք ինչ էր ասում։ Իմ հատ բանը Ակուլայի դեմքով այդ գեղացի կարմիր թշներով տախտակ դեմքով ոնց չարպիջով խփացել են դեմքը տապակածներ։ Գևորգ Կոստանյան կար, դատախազներ, արտահատատության նախարարներ, դատախազ, ինչ շուներ չեմ հիշում, ասում է Սուր Սարգսյանը հավակնում է լինել ղեկավար, ոչ, բայց կարող է լինել, այո, ինքը ասել է, ես չեմ հավակնում, բայց կարող եմ, ուրեմն եղավ, մենք ընտրեցինք իրան։ Հիմի նույնը սրանք են, բա գնալու ենք Ստամբուլը, պայթեցնենք, սա հաղթանակի թուղթ է։ Վայ հաղթանակի թղթի տակ բոլորիդ մատաղ են անելու, հենց ձեր թուրքերը ու ձեր տեր ռուսները, որտեղ դուք դա արդեն ընդունել եք։ Իմիջիալոց այն, որ անում տարածում ենք, թե Գագոն Կագեբեիշնիկա իր բարեկամն է կռեմլում աշխատում, հա, չէ, չգիտեիք, չգիտեիք, դա ասեմ իմանաք, իմ դվայորնի հորքուրս Միշուստինի կինն է, չգիտեիք, դե իմացեք, պարբերաբար փող եմ ստամ, ի՞նչ փող, ասեմ ձեզ, տաներ ոչ Հայաստանում, Իսպանիայում, Ամերիկայում, Գերմանիայում է չեմ ստանում, որ չերևա։ Իմացեք, մեքենաներ թանկարժեք, բիզնես, բախոյս ձրի չեմ ապրում, ոչ աշխատում եմ, ոչ բան, ձեր համար ամեն օր այսքան հաղորդում եմ, ժամերով հետո մոնտաժում։ Գնացեք այսենց էլ իմացեք, եթե ձեզ տենց հա թվում, ջեբի շները բռնավալեն ձեզ, եկամարդ եք, են Հայկո Մկոյին պարավը, որ տանում են տղուն, ասում ես գիշեր ծոցս կնի հարցերդ կլուծվի, ասում ա տատի ջան լուծվապ, սո հա հա գնատու, եկա էշը մինչև իմի հեկյատների հավատում, հիմի ձերն է, եկա էշեք նստե հեկյատի եք հավատում, որ ես կռեմլում բարեկամ ունենայի, Կագեբեիշնիկ կլնեի, ինչ գործ ունեի Գերմանիայում,
Հենա իմ համար սիրուն մի հատ post կստանայ, Մոսկվայում մի մարզի բանը, շրջանի Գալյանովսկի, Խարոշևսկի, Բասման, որևէ մի շրջանի։ Միտեղ մի հատ լավ post կստանայ, իմ համար կապրի գալիս է Գերմանիա, ինչ անայի։ Հա? Հազար մի ճանապարհ անցնելով կյանքի փուլի գալիս է, ինչ անի։ Խփտված անտերներ, էշը խոսում են։ Գերմանիայում ռեգուլյար փող աստանում, հա։ Դելը մեկը Գերմանիա ապրողներ, խնդրում եմ, միմիջառ Գերմանիա ապրողներն էլ են շատացած դիտողները, շնորհակալություն 2.7% են դարը, Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան բավական, Ուկրաինան ու Վրաստանն են շատացած, էլի շնորհակալություն եմ հայտնում, Նիդերլանդներն են, Իսպանիան է։ Բա որ ես Գերմանիայում ռեգուլյար փող եմ ստանում։ Մի հատ գերմանացի, խնդրում եմ, ինձ ասեք, այն մարդը, որը կարողանում է ռեգուլյար փող ստանա, այն էլ Ռուսաստանից կամ կապ չունի որևէ մեկից, ի՞նչ են անում իր հետ պետությունը։ Խնդրում եմ, դուք տակը գրեք, ի՞նչ է կատարվում այն մարդու հետ, ով որ դրսից ռեգուլյար փող աստամ, կապ չունի ինչքան, ուզում է լինի 1000 եվրո, հա, մինիմումը հաշվենք 1000 եվրո, որ 10 եվրո չեն տալու, եթե ագենտ է, 1000 գոնե մինիմումը չտան, հեսա Հայաստան կասեն, որ 1000-ն ինչ քֆր ես անում, 1000-ի ես սիգարետ եմ ծախում, 1000-ի մենակ մի ախրանի եսա բենզին լցնեմ։ Այսպիսի լուրեր տարածողներ, դուք փորձում եք ոչ թե հակա գովազդ, լավ գովազդ եք անում, տեսեք, մի կողմից գովազդ եք անում, որ վախեցնեք, մյուս կողմից էլ գովազդ եք անում, որ հենց մի հատ նայեք, տեսնանք այդ KGB-ի ագենտը ով է, որ բոլորին քրփում է, ոչ մեկ իրան բան չեն անում, Կրեմլի էլ ագենտն է։ Իսկ ինչ վերաբերվում է Կրեմլից եկած ինֆորմացիային, այո, ամենտեղ էլ դուք գիտեք Հայաստանի կառավարության մեջ Հայաստանից գոհ է, ինչի որ Հայաստանից ինֆորմացիա է գալի ձեր անհատական տներից, ով է տալիս, հենց ձեր տան անդամները։ Պարզ օրինակ Պապյանի պահը, սա հարազատներ Զանգինասին ով է։ Մոտիկ անդամը, ծոցից անդամը, մարդը, կնիկը, սիրածը, տղե, տերեխը, դու գիտես որտից է գալ այդ միլիմետր ինֆորմացիան։ Ես չեմ ասում հատուկ լրատվական վրետ բաներ դնում, ես իմ կամերաներ 100 ձևի մեքենա փոխում հսկողության, հասկացանք, ասի KGB-շնիկ, բայց այդքան աստվստար, այդքան հնարավորություն ունենա, հիմի ոչ մեկը կենթանի չէիք մնա, բոլորդ կլնեիք բերթերում արդեն փդած, ատենց հնարավորություն ունենայի բազմաթիվ մեքենաներով հետախոզում, կամերաներով ձայնագրության, բոլորդ հիմի վաղուց բերթում կլնեիք։ Այսքանով այս մասը ավարտել ենք, հաջորդ մասի միջազգային լուրերի։Հարգելիներս, հաղորդման այս մասում կանրադառնամ միջազգային լուրերին։ Հեսա կկտրտենք կկցնեմ, որ գրել եմ, հա, ես KGB-շնիկ եմ, բարեկամ եմ, հեսա տեսեք TikTok-ներում ինչ են անել, ծիծաղս կգա։ Ինչ որ է։ Հիմա հաջորդ մասին ուզում եմ անդրադառնալ այսօրվա Իսրայելի դեպքերին, որը բավական Իսրայելի համար ցավոտ է, որի մեջ նաև Թուրքիայի մատը կա, որի մեջ նաև Ադրբեջանի զոհաբերելու հարցը կա։ Ես ինչպես պատերազմից հետո ասել եմ, որ Ադրբեջանը փորձեց ցույց տալ, որ ինքը հաղթեց, ինքը անընդհատ ցույց է տալիս, բայց ինքը ունի խնդիր իր գոյության համար։ Հիմա հերթով կբացատրեմ, դուք կասեք։ Գետ։ Նախ առաջինը վերցնենք, այն որ Ադրբեջանը մինչև այսօր փորձում ասել, որ ինքը չի կոտորը։ Դեսպաներին կանչում ախպեր ջան, չեմ կոտորը, ես չեմ հանը։ Դեսպանին փողը տվիր, այդ դեսպանը ասեցա, դեսպանը ով է, անլեզու, անհայվան շուն պետության։ Դեսպանը իրավունք չունի Իրանից մի բառ ավելացնի պետական խոսքի։ Ուղղակի ոնց որ դեսպանը, ես միշտ ասել եմ, ստեղծվել է այդ պոստը ինչի համար։ Ա, որ դու, եթե քո բարեկամներին գործ չես գտնում քո երկրում, լավ երկրներ ես ուղարկում, ասես համ ֆռացեք, համ պետության հաշվին է, ամեն ինչը ծրիա, զղկտվել է ծրիա, ավտո ծրիա, քսերոքսը ծրիա, ինքնաթիռը ծրիա, լրիվ ես եմ վճարում, զղկտվի ապրի աշխարհ տես արի։ Ես ազնվությամբ եմ ասում, որովհետև շատ եմ ճանաչում այդպիսի մարդկանց։ Շատ, միշտ էլ այդպես ա եղել։ Դեսպանը պատմանել էր Սերժիրա քորեն աշկերը մլմլ ծնող Լևոն աղբորը չէր դնի դեսպան։ Դեսպանը վատել էր Միշիկին չէր դնի դեսպան։ Հասկացա։ Հիմա հարցս ուզում եմ ասեմ, որ դեսպանները, որ գնում են հա, ես ա նկարվում գալիս, իրանք իրաց փողը առնում են։ Բնականաբար իրանք երկրի համաձայնությամբ։ Հիմա ինչ է կատարվում։ Իսրայելում սկսել են գնդակոծել հենց Իսրայելի կենտրոնը, ոչ մեկ ռիսկ չեր անում Թելավիվի մոտ, Թելավիվ քաղաքի վրա ռումբ գցել կամ կենտրոնական շրջաններին, դա կատարվեց այլ ճանապարհով։ Բոմբը գցել են հուսիտները։ Հուսիտները գցել են բոմբը,
Եվ Իսրայելը սկսել է խառնվել։ Խառնվել եւ այսօր ես բառացի ձեզ թարգմանում եմ Իսրայելի ցահալի հատուկ ներքին պաշտպանության, ներքին պաշտպանության, դիկունքի պաշտպանության պետի խոսքը, որ բավական գրագետ այդ մարդեր, պատերազմիցի նկատի ունեմ, հոյակապ բացատրեց նույնիսկ ամենամիլիմետար բանը, ինչպես կարելի է պաշտպանվել ցանկացած հրթիռից գալու դեպքում, որ դու նվազագույնը վնասված կստանաս։ Ես ապշած նայեցի ու զգացի, որ մեր Հայաստանում ինչ է պակասում, ինչ ռազմական ուսուցանումա մինիմալ պակասը, որ մեր մարդիկ կենթանի մնան։ Դա փորձն է։ Դա աշխատանքն է։ Ամենակարևոր բաներից մեկը։ Հիմա այս ղեկավարը մի հատ հետաքրքիր բան ասեց։ Ասաց, մենք պիտի կարողանանք բնականաբար այս տարածքում մեր գործողությունները կատարել, բայց չանտեսելով ոչ մեկին։ Մենք եթե պետք լինի, պիտի բանակցենք, եթե պետք լինի, պիտի հանգստանանք։ Եվ մի անգամից նրա օկնական իբր թե սուտ օպոզիցիոն դե բնականա, իր ձայնը չի փր օկնական նա խոսում, որին կարելի է իբր ժամը մեկ հանել, ասեց, իմ կարծիքով մենք պետք է Իրանի հետ գնանք ուղիղ բանակցության, որ սա ավարտվի։ Քանի որ Իրանը մեզ ուղիղ չի խփում, մենք էլ խփում ենք իրանական ուժերին ուղիղ, հարվածը ստանում ենք մենք ուղիղ։ Մենք խփում ենք իրանական ուժերին, մենք չենք խփում Իրանին, դե բնականա իր վրայից գցեց։ Եթե դու չես խփում, ով է Իրանի տարածքում պայթեցնում։ Դու չես խփում, Թուրքիան չի խփելու։ Ռուսը չի պայթեցնում։ Իրանի տարածքին ամենամոտիկով Ադրբեջանը։ Ասես մենք չենք խփում, խփողը, բոբշում, դա անցավ։ Հիմա տեսեք, ինչի համար եմ սա ասում։ Ուրեմն Թուրքիան գնացել է բանակցության եւ ամեն ինչ աշխարհին ցույց է տալիս։ Թուրքիան ունի խնդիր իր երկիրը պահելու սահմանները եւ Կիպրոսը, սա ասել եմ։ Կիպրոսը ոչ մեկ չի թողելու մնա Թուրքիային։ Դրա համար եվրոպական քաղաքականությունը զգում է քիչ ձեվ։ Ինքը իր միած զինվորին չի սպանում, միած փամփուշտի չի կրակում, ոնց որ 91 թվին։ Հիմա էլ իր մասնակցում են իր ինստրուկտորները, այո, բայց առաջի գիծ կա՞, չէ։ Մասնակցում են իր զենքը, այո, առաջի գիծում աշ մասնակցում է զենքը, հա, զոհ կա՞, չէ։ Գերինգաս ՆԱՏՕ-ից կա՞, չէ։ Վերջ։ Ինչո՞ւ նա խոսքը։ Հաղթանակը տանում է երկարաժամկետ թուլացնելու պրոցեսով, Ռուսաստանը ձեզ օրինակ։ Իսկ Իսրայելը հասկանալով, որ արդեն իր տարածքն է խփում, ասում է հարավային Լիբանանից արդեն փախել են դեպի մեջտեղի մասերը 500,000-ից ավելի մարդ, երկրի բնակչության 10%-ն է, եթե ոչ ավելի։ Ես ձեզ ասեմ, որ Լիբանանի բնակչությունը ոչ թե 5 միլիոն է, այլ 7-8 միլիոն է, դա էլ չեն ասում, որ բում չի լինի, որտեղ Սիրիայի ամբողջ ժողովուրդը անցավ այնտեղ։ Ամենախիտ բնակեցված երկրներից մեկն է, Հայաստանից 3 անգամ փոքր է, վրան ապրում է 9 միլիոն, այդ նույն բանն է, ոնց որ Հայաստան ապրի 27 միլիոն մարդ։ Սա Լիբանանն է։ Հիմա Հարավի ժողովրդը փախել են, բնականաբար, ինչքան էլ Հզբոլահը ուղիղ կոնֆլիկտի չի գնում, հերրահարով աշխատում, զորքը պահած համակային հարձակման համար։ Սա միանշան, սա նույնիսկ ասում է իսրայելական այդ ցահալ ծառայության ներքին պաշտպանության ղեկավար։ Այո, պահումա, որ ներքին հանգարցակի սահմանային հարցակում լինի, ինքը հարցակում չի մտնում, խփեն, որ ինքա առիթ ունենա մտնել։ Հուսիտները ինչ են անում, հուսիտները այնքան փորձեցին Էր Ռիադի եւ մյուսների վրա հրդեհ գցել, որ նրանց համար ինչա Թել Ավիվ խփելը, խփին ընկավ Թել Ավիվի վրա։ Արաբներն բան ջուդներն ասում են, հա, բռնել են, կոթի մեջ խփել են, դերասանություն են ցույց տալիս, բայց տեղի ժողովրդից 1-2 կադր կա, ասում հրթիռի բաները ասկոլկեքը, այսինքն հրթի բեկորները ընկել են մեր վրա։ Այսօր ասում ենք խփել ենք բեկորը ընկել է հրթիռը մեծը։ Ինչև է, ընկել է, չի ընկել։ Համենայն դեպս պատերի առաջից անում էին բեկորները, եթե խփած լինեն այդ կարգի բեկորները, պատերը չէր քանդի տների, խփելա սեփական տան պատը քանդել մտելան, ես չգիտեմ այդ ոնց են խփել, որտեղ են խփել, ինչ որ է։ Սա թոմնա հարցի մի սկոմ, ասված տամի հազարած շատ խփել։ Ընդհանուր առմամբ հիմա Իսրայելի նույնիսկ կենտրոնը հասավ արդեն, քիչ-քիչ։ Տեսեք, պատերազմի ուղղությունը տեսնեք, այն ինչ որ ռուսականի ձևներ։ Մեզ կխփեք ատոմային կխփեք, այս կանեն կխփենք, չխփին, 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 վերջ։ Ատոմային, ատոմայինը ինք իրա տեղը բրծա պայթեց։ Հիմա Իսրայելը որոշումա գնա բանակցություն։ Իրենք ասում են, որ առաջին անգամ 1979 թվականից հետո Իրանի ղեկավարը պաշտոնապես հանդիպել է Փեզեշկյանը եվրոպական ղեկավարի հետ, հատկապես Ֆրանսիայի։ Մակրոնը իր վրա է վերցնում դերը, դե բնականաբար ինչքան էլ երկրները անկախանում են, Լիբանանը հին ֆրանսիական գաղութ է։ Ֆրանսիան իր վրա է վերցրել հանգստացնելը եւ ընդհանուր առմամբ այնպես անի, որ
կոնֆլիկտ իբր չառաջանա, բայց այստեղ ջեհուդները այդքան ֆրանսիային անիծում են, դուք ինչ եք այդ փնտիներ, չէ՞, ռուսական նույնիսկ եթերում 44-ից հետո դուք վերացաք, դուք այդքան չկաք, բան, բայց հիմա սկսել են ընկնել ֆրանսիայի ոտը, ինչի՞, ինչ են սկսել ընկնել, որտեղ հասկանում են, որ իրանք մենակ այդքան երկրների մեջ, անկախ նրանից արաբ արաբին սիրում է թե չէ, բոլորի տունը քանդելով չեն կարողանալու, հենց արուն հանեցին, մարդը ստիպված միավորվում են, որ այդ թշնամու դեմ լինեն, դրա համար ինքը տակից չի կարողանալու դուրս գալ, փորձում են Իրանի հետ, իսկ Իրանը ինչ անում, Իրանը ինչպես ասում են Զանգեզուրի միջանց կոչված այդ ձևաչափը, Իրանը դրեց ու չորփագեց, Թուրքիայի հանդեպելա չորփագե, ռուսի էլ, ադրբեջանի առավելևս, եւ ունի ինքն իր պահանջը, որտեւ այսօր Իրանն է հանդիսանում տարածքում ամենա շահեկան դիրքում, ինքը կարողանում է Իսրայելին չեզոքացնի, ինքը կարողանում է Թուրքիայի բերանը փակի, ինքը կարողանում է Ադրբեջանին ոչնչացնի ու ռուսին ասի չէ։ Դրա համար Իրանն էլ ունի իր խաղը, որը գնում է նաև Ադրբեջանի վրա, որի քաղաքում, այրաքաղաքում ասել եմ ձեզ, պատրաստվում է Իրանի մասնատումը։ Բայց այդ հատուկ ծառայությունները էլ չասեմ, թեկուզ ինչքան է զզվեն իրենց ռայսից, բայց խփեցին Ադրբեջանի տարածքից դուրս գալու, չէ՞, ով տվեց ինֆորմացիան, խփինը տենց։ Եվ այս ամբողջ գործողությունների վրա Ադրբեջանը պատասխան է տալու։ Դրա համար Ադրբեջանը այսօր Ալիևը խռովել է, ասել է մամայի սկասեմ, երեխու պես, մռութները կախել այդ արա թշերը, զուռնը չու ավելի ամեծացրել, ու ասել է, որ Եվրոպան ինձ չի ընդունում, ես գնում եմ ասիական խորհուրդ։ Դե գրող ինքն է, թե ասիական խորհուրդը ինչա, որ գնաս։ Առաջ անգամ եմ ես լսում, որ ասիական պարլամենտար խորհուրդ կա։ Թեկուս կա էլ, ուրեմն դա մի հատ անասունություն է, որտեղ ասիական Ասիայի 54 երկիրը բոլոր իրար թաղում են, ոչ թե Եվրոպայի 45 երկրի նման իրար հետ է։ Ասիայում 54 երկիր կա, մեկը մեկի հետ թուրը թվանք իրար սպանոցի։ Մենակ միջին Ասիայի թուրքական հանրապետությունները, Ադրբեջանը հետը, բոլորը մեկը մեկի դշտամի։ Ասել եմ, Թուրքմենստանը էլի թաղեց Թուրքիային Ադրբեջանի հետ։ Ղազախը Ուզբեկը կռվի մեջ, Կարակալպակները ավելի շատ Ղազախ են, քան Ուզբեկ։ Ուզբեկը Կիրգիզի հետ կռվի մեջ, Կիրգիզը Ուզբեկի հետ, Թուրքմենի, հա։ Էսը։ Էլ չեմ ասում հլը մնացածը, հնդիկ ճինացին իրար դեմ կռիվ, ճինացի Վիետնամ իրար դեմ, բանը ճինացի Ճապոնացին, ճինացի Ֆիլիպինցին, ճինացի Սինգապուր, Սինգապուրը Մալազիա, Ինդոնեզիա Սինգապուր, հա, բոլորը պատերազմի մեջ են, իրար հանդեպ թուրը տանակ։ Ինչպես ասում են ժամանակին եզդիների ձայնը Ամերիկայի Վիետնամի թուրը թավանքի ռադիո, հա, ուրեմն նույն իրավիճակում չեն կարողանալու տակից դուրս գան, դրա համար մի հոգի պիտի զոհ գնա, մի հոգի պիտի զոհ գնա, ով շատ ամեծացես, եթե զոհը միշտ լինում են, չաղացնում են, չէ, անասունին խոզին չաղացնում են, նոր են մարդում, գիտեք, աշունը մթերում հանձնելու ժամանակն է, սա ամբողջ ամառ թողում են կովը լավ բթվում են, հյութեղ խոտ ուտում, նոր աշունը տանում են հանձնելու, որ քաշի շատ է, հիմա նույնը Ադրբեջանին թողել են, հանձնելու են, շատ արագ Ադրբեջանի կործանումը նենց առնելու, որ սենց քնից բացեք տեսնեք, չկա։ Սա միանշանակ Ադրբեջանի եւ Իսրայելի մասի, նույնն էլ Իսրայելը, որտեղ այսօր ժողովուրդը գոռում է, ոչ մի բան չեք անում, ոչինչ չեք անում, հրաժարվի, ոչ մի բան չի լինում, երկրից մարդիկ փախնում են, տնտեսությունը թուլացել է, աշխատողներ չկան, բժիշկները քիչ են, կոմպյուտերը քիչ է, զինվորը քիչ է, ամեն ինչը քիչ, օդանավակայանի աշխատողները քիչ։ Սա իրականությունն է, ասել եմ, չէ՞, վերև աստված կա։ Ով հային վնաս է տալիս, նրա դուռը դժբախտության ուխտը չոքում։ Սա էսպես։ Այս մասը հաղորդման ավարտվեց, հեսա մի 5 վայրկյանից կսկսենք վերջին մասը։ Հաղորդման այս մասում կփորձեն ձեզ ներկայացնել միջազգային քաղաքականությունը Վիետնամի դեմքից, այսինքն Վիետնամի դիրքից։ Նախ ամենաառաջինը սկսենք Վիետնամի մասին երկու բան, որովհետև ես միշտ ասել եմ, որ Վիետնամը լինելով փոքր երկիր ու ազգ, ինքը պատերազմներում միշտ հաղթան է կատարել, շատ քիչ ա եղել, որ պարտվի։ Սկսենք ամենաառաջինը, մինչև 1700-ական թվականները Վիետնամը 3 մաս էր բաժանված, հարավային Սայգոն, կենտրոնական հյուսիսի մասը, հա, այսօրվա Հանոյի մայրաքաղաքի մասն էր, հյուսիսի, եւ Վիետնամի պետությունը տարբեր ապրում էին իրենց համար, դե երկիրը տրոպիկ, ծովային ճանապարհը շատ, բայց իրենք ձևական գտնվում էին վասալ կախման մեջ, այսինքն չէին գրավել, բայց հարկ էին տալիս Չինաստանի կայսրերին։
Ոնց է լինում, որ ֆրանսիացի հայտնվում են այստեղ։ Երբ որ Ֆրանսիան 1785 թվականի պատերազմից հետո բավական թուլացել էր, Լյուդովիկոս 14-րդը ցանկանում է նոր պետությունը, նոր փողեր ստանա, եւ այդ փողերը պետք էր բնականաբար այն ժամանակ մոդա էր գաղութների հաշվին։ Ով ուներ գաղութ, վերահսկում էր ճանապարհների, հա, թալանում էր գաղութները, բնականաբար նա ուներ հարստություն։ Եվ առաջի ֆրանսիական նավերը հայտնվում են այսօրվա Սայգոն Հոշիմինի մոտ։ Սայգոնը հին անվանումն է, որ ավելի ճիշտ անվանումն է, չգիտեմ իման Սայգոնն է թե չէ, Հոշիմին էր, եթե Վիետնամը կոմունիստական էր։ Սայգոնի մոտ հայտնվում են ու Սայգոնի ղեկավարությունը, ուրեմն Վիետնամում ներքին պատերազմ է լինում, որի արդյունքում հյուսիսն ու հարավը իրար հետ կրկում են, հյուսիսի մասը հաղթում է հարավին, հարավի ղեկավարը իր մի փոքր զորքի հետ նավերով փախտում է դեպի Սիա, այսինքն այսօրվա Թայլանդ։ Բայց այն ժամանակվա Թայլանդը Սիամի թակավորությունը շատ մեծ էր, նրա մեջ էր մտնում Կամբոջան այսօրվա, նրա մեջ էր մտնում Լաոսը եւ մի փոքր մաս Բիրմայից, այսինքն Միանմարից։ Սա որ փախտում է, գալիս են, որ ֆրանսիացիները առևտրական պայմանագիր կնքեն, այս փախած դավաճան ղեկավարը հարավի ֆրանսիացիների մեջ տեսնում է ուժ, որով կարող է Վիետնամը ազատագրի։ Ֆրանսիացիները սրան ընդունում են որպես ինչեք վտարե սրան գահից այս փախածին դավաճանին, միասին վերում են ֆրանսիական զորքը տալիս է, սկսվում է պատերազմը։ Հարավի մի փոքր մաս, թե Վիետնամը Հայաստանից 10 անգամ մեծ է, մի Հայաստանի չափ մաս, ամենալավ մասն է միջալոց հարավ այդ կղզիներով սիրուն տրոպիկան տար Սայգոն քաղաքով, այդ մասը ասում ես դավաճանին, տեսնում եք դավաճանները բոլոր երկրներում կան, ես էս ուզում եմ ցույց տամ, եւ օգտվելով Ֆրանսիայից ընդցանում որ մնա Ֆրանսիայի տակ այս իշխանությունը։ Մի խոսքով, այդտեղից սկսվում է ոչ միայն Վիետնամի, նաև Հնդկաչին ամբողջ թերակղզու գրավումը, որը լինում է Հնդկաչին, ֆրանսիական Հնդկաչին գաղութ։ Հետագայում քիչ-քիչ օգտվելով ֆրանսիական զորքից եւ զենքից, դավաճան ղեկավարը գրավում է ամբողջ Վիետնամը։ Նույնիսկ փորձում է մի քիչ մտնի Սիամի թակավորության տարած մոտապես այսօրվա Լաոս, բայց Սիամի թակավորությունը հետ են շփորտում սրան։ Հետ են շփորտում եւ հասկանալով, որ ինքը արդեն իշխանության մեջ է, այս դավաճանը ասում է, իշխանության մեջ է, ֆրանսիացիներին սկսում է հալածել քրիստոնեական միսիոներներին, եւ ով քրիստոնյա է դառը, սպանել, կախել, վառել եւ այլն, եւ տեղ է լինում, որ ֆրանսիացիներին պահա լինում ընդդիմադրությունա ցույց տալիս քաղաքներում եւ այլն, տեղ է լինում հաղթում են զորքը եւ ստիպված ֆրանսիացիները, ովքեր նավատորմի հետ է, նսվում են նավերի վրա, ապի ժամանակավորապես հեռանում են։ Հեռանում են ու միանում են Ափիոնի պատերազմին Չինաստանի դեմ, որտեղ սկսում են կոտորածը Չինաստանի տարածքում, հա, վերցնում են մեծագույն նավահանգստներից մեկը, ասել եմ այս մասին 1857 թվականին Չինաստանի կառավարության հետ պատերազմ ծակեց, որ Չինաստանի կառավարությունը ասաց, որ Անգլիան Հնդկաստանից չպետք է նարկոտիկ բերի, որովհետև ամբողջ ժողովուրդը նստում է դեղի վրա, չի աշխատում, դեղ անում, ոչ հացատում, ոչ բան, եւ մարամահանում, թունավորվում է։ Իմիջալոց Ափիոնը առաջին անգամ թմրադեղ անվանել են Չինաստանի կառավարությունը։ Մինչև այդ Ափիոնը չի համարվել թմրադեղ, համարվել է որ նորմալ բան է։ Եվ Ափիոնի պատերազմում, երբ որ գրավեցին մայրաքաղաքը այն ժամանակվա, նանկին ասում եմ, անգլիացի փամփուշները խնայեցին 200 000 մարդ ու գլուխ կտրեցին, ֆրանսիացիները ֆուջու, եթե չեմ սխալվում, այն ժամանակ ֆուջու էր նավահանգիստը, որ ընդամենը վառեցին, ամբողջ նավատորմը կոտորեցին, դրա դիմաց անգլիացիները բավական օգնեցին, զորքը տվեցին, եկան Վիետնամը այս անգամ վերցրեցին, թե մինչև այդ կոչվում էր Վիետնամը ֆրանսիական, բայց ինչ որ տեղ ճանաչում էին Ցին դինաստիայի գերիշխանությունը որպես պրոտեկտորատ, այս անգամ վերացրեցին ամբողջ Վիետնամը ու սարքեցին ֆրանսիական գաղութ, չնայած ֆրանսիացիները շատ հետաքրքիր աշխատեցին, հարավային մասը սարքեցին ֆրանսիական գաղութ, միջին մասերը սարքեցին վիետնամական ինքնավար միություն ձևական Ֆրանսիայի հովանավորության ներքո, պրոտեկտորատի ներքո։ Տեսեք, սա գալիս է նրանից, որ ինչքան էլ ֆրանսիացիները ջարդեցին, բայց վախեցան վիետնամցիների ապստամբությունից, քանի որ ֆրանսիական այն ժամանակվա ուժեղագույն զորքերը վիետնամցիները կոտորեցին, շփտուտին դուրս։ Հետագայում այս պրոտեկտորատներից օգտվելով նաև որ Չինաստանին էլ խեղճացրեցին, Չինաստանը ձեռները լվաց։ Չնայած սահմանից փորձեց ներս մտնել ֆրանսիացիները, մի հատ է ջարդին սահմանի վրա, չինացիները մնացին առաջ։ Հա, ֆրանսիացիքը մտան Չինաստան Վիետնամի կողմից, չինացիները ջարդեցին, մի խոսքով Վիետնամը դարավ սահման, այսօրվա սահմանը։
բայց ֆրանսացիների նկարտումը մեծ էր, քանի որ այստեղի ցանում էին բրինձ, իսկ բրինձը այն ժամանակ եզակի միջոց էր արդեն 1700-ականի թվերին, ճիշտ է, հաճելի էր համով էր, բայց քիչ էր դեռ բրինձի հիմնական արտադրողը այստեղի։ Հետագայում 1700-1800 թվականներին արդեն հսկայական բրինձի արտադրող էին, ֆրանսիան դրանից միլիարդներ էր ստանում, որը պահում էր թե իր բանակը, թե իր բնակչությանը։ Խորացրեց դեպի ջունգլիները եւ իրենց վերցրեցին Լաոսը։ Իսկ Կամբոջայի ղեկավարային ժամանակվա թակավորը, որը գտնվում էր կախված վիճակում Սիամի թակավորից, ֆրանսացիներին ասեց, ինձ ազատագրի դարձրա ֆրանսական գաղութ։ Օգտվելով այդ թղթից ֆրանսական զորքերը մտան, Կամբոջան էլ գրավեցին, նույնիսկ մի քիչ Կամբոջան անդի տարածքը մեծացրեցին, ինչպես եւ Լաոսը, Լաոսն է մեծացրեցին։ Այսպիսով եկավ հասան մինչեւ 1914-15 թվերը։ 1914 թվականի պատերազմը սկսելուց Ֆրանսիան ասաց, եթե դուք կարողանաք ինձ 90,000 զինվոր եւ բանակի աշխատող տաք, ես ձեր երկրում նորարարություններ կանեմ։ Այդպես է եղավ, 18 թվից հետո բացվեց համալսարան, հենց այսօրվա Հանոյում բացվեց համալսարան, մի խոսքով երկիրը փոքրից տեքստիլի վրա դրեցին աշխատանքի, բայց տեղական կառավարիչները այնքան տականք էին, որ այնքան էին արդեն տեղական կառավարիչները թալանում Հայաստանի ղեկավարների պես, որ ժողովուրդը ստիպված ելավ ապստամբության պետության դեմ։ Չնայած ֆրանսիացիների օգնությամբ կարողացան ճնշել, բայց հետագայում, որ արդեն հզորացավ Ճապոնիան, Ճապոնիան եկավ ու ֆրանսիացիներին կոտորեց հանեց Վիետնամից։ Վիետնամում դրեց իր մարդկանց, Վիետնամում, Լաոսում, Կամբոջայում եւ ինչպես նաեւ Սիամի մի մասը վերցրեց, Բիրման վերցրեց, Ճապոնիան պահեց իրեն։ Բայց ինչքան էլ Ճապոնիան վերցրեց Վիետնամը, տեսեք ժողովուրդ, մարդու, ես բացատրում եմ, մարդկանց հոգեբանություն, այդ պուճուր 40 կիլո կռավաթով նեղ աչքերով մարդկանց կամքի ամրությունը, ինչքան է վերցրեց, Ճապոնիան էլի չվերացրեց իրենց կար ժամանակավոր կառավարություն, դնում է ժամանակավոր կառավարություն ենթակա Ճապոնիայի Վիետնամում, Կամբոջայում եւ Լաոսում։ Հետագայում այդ վիշի վարչակարգը որ եկավ, ինքը պարտվեց, հետագայում որ արդեն Ճապոնիա կապիտուլյացիա արեց, ֆրանսիացիք միանգամից զորքով լցվան էլի վերցրեցին։ Բայց այս անգամ Վիետնամից վտարեցին, ասեն, ստոպ ընկեր ջան, լ ստոպ, ստոպ։ Դու չես կարա լրիվ վերցնես։ Եվ հարավը միայն Ֆրանսիան դիրեց։ Կեսից հարավ սկսեց դիրել, Սայգոն մի քիչ վերև մասը, կենտրոնական վերևի մասը արդեն հաստատվեց, քանի որ Ֆրանսիայում ապրող մի վիետնամցի կար, որը 30-ական թվականներին ընդտեղից եկավ, խորթային միություն ավարտեց Վերբով Կարին Սարկին, կագեբեշնիկ կոմունիստ, բերեցին հեղափոխություն, արեցին Չինաստանը, որ հեղափոխություն եղավ, դրեցին կարմիր Վիետնամի ղեկավար, այսինքն Վիետնամի դեմոկրատական հանրապետության կամ ժողովրդական հանրապետության, ինչ ուզում ալ լինի, ղեկավար, հենց ինքը Հոշիմինն էր։ Հոշիմինը, որը շատ ծեր կապեր ուներ սկզբում Չինաստանի եւ խորթային միության հետ, հետագայում, որ սկսվեց պատերազմը Վիետնամի առաջին 68 թվականին, նա ընտրեց ղեկավարներից, նա ընտրեց երկրներից խորթային միությանը, քանի որ Չինաստանը լկտի էր իրեն պահում։ Լկտի էր պահում, ուզում էր էլի իր տարածքը վերցնել, չհամաձայնվեց, իսկ խորթային միությունը ասաց, տարած չէ, դու ինձ կմատակարարես բրինձ, ես քո պատերազմի ցենքը կտամ։ Եվ երբ որ պատերազմը սկսվեց, Ֆրանսիան տեղից փորձելով դուրս գալ, դիրքը զիջեց նոր ամերիկայի ցեկողներին, այսինքն Ֆրանսիան թուլանալով Շալտը գոլը, որ ուզում էր բոլորը վերցնել, տեսավուշ չունի, դիրքը զիջեց Ամերիկային, այսինքն քցեց Ամերիկայի գրպան։ Ամերիկանը տեսնելով, որ քրիստոնյա մասին հալածում են, դե մահանան մի բան պետք է բռնվի, սկսեց Վիետնամի գնդակոծում, իրական նպատակը նվաճումն է, բոլորս հասկանում ենք, եւ երկար պատերազմից հետո, որ սկսեցին արդեն Հանոյը նվաճել, Ամերիկան այնտեղ կուտակել էր 550,000 զորք, բայց որ խորթային միության Մալինովի բերետները եկան ու արդեն օգնեցին վիետնամական զորքին, որը այդ ժամանակ արդեն 600-700,000 նստում էր, ստիպաց Ամերիկան չուզեց այդքան մարդ սպանել, ինչ սպանել էր հերիքա, կարողացավ իշխանությունը դուրս տանել, զորքը հանել, որից հետո էլ հենց իրենք իրենց ենթակա այդ դավաճանի ղեկավարին են, որ ասում եմ, Վիետնամի դավաճան ղեկավարներին, որոնք ասում էին Վիետնամը լյուբոյի գնով, ցանկացած գնով թողնի Ամերիկայի տակ, մենակ մենք ենք ղեկավար, դրանց թողեցին մենակ, եկավ Հոշիմինը կոտորեց, կոտորեց այդ ընթացքում, որ 72-73 թվից արդեն վերջ Վիետնամը ճիշտ սկսում էր խաղաղվել, 73 թվականի վերջին Չինաստանը ասում է, որ Վիետնամը իրավունք չունի ապրելու, դա իմ նահանգնայինն է, զորքերը մտցնում է Վիետնամ, զորքերը մտցնում է Վիետնամ հսկայական Չինաստանը, Վիետնամում պարտվում է, չնայած աշխարհում ասում են, չինացին ասեց, ես եմ հաղթել Վիետնամցին, ես
Ես գտնում եմ, որ չինացին չի հաղթի, որտեվ եթե դու հսկայական զորք ես մտցնում քեզանից 100 անգամ փոքր երկիր, ու այդ զորքը ջարդվում դուրս է գալիս, դա նշանակում է, որ դու չես հաղթել, դու պարտվել ես։ Եվ Վիետնամի կարմիրների օգնությամբ ստեղծվում է Կամպուչիա պետությունը, Կամբոջայի տարածքում կարմիր կղխմենների, որոնց մասին հաղորդում արել եմ, սա մի ապուշություն էր, որտեղ իշխանության եկան Նիկոլի ու Աննայի պես աբիշնիկները եւ սկսեցին այդ 12 միլիոն ժողովրդից 3 միլիոնին գնդակարել, գենոցիդ անել, ինչը ով ասում էր՝ դու ձեզ չեմ համակրում, սպանում էին նույն վիճակն է։ Մինչև դրանց է գահից գցեցին։ Եվ Լաոսը, որտեղ փորձում էին գրավել, Լաոսը էլի օգնեցին այդ միջանկյալ ճանապարհի վրա, ես կարծեմ ներկայացնում, Հոշիմինի ճանապարհի վրա գնդակոծեցին, մի խոսքով, Լաոսն է դարձավ ժողովրդադեմոկրատական հանրապետություն։ Այսինքն ասածս որն է, ինչի եմ հիմա համեմատում։ Այն երկիր, այն ազգը, որը միշտ պայքարում է, այն հաղթանակ ունենում է։ Մեր ազգն է պայքարող, մեր ազգը 2-3000 տարի կրվի մեջ է, մենակ այսօր չի։ Մեր ազգը միշտ պայքարող ավակի հոգին փորձում են կոտրել, չի ստացվելու հոգին կոտրել։ 10000-ին կկոտրեք, 10001-ին չեք կոտրի։ 100000-ին կկոտրեք, 100500-ին չեք կոտրի։ 10 միլիոնին կկոտրեք, 10 միլիոն 500000-ին չեք կոտրի։ Հասկանալի է։ Ու երբ ով որ չի կոտրում, նա միշտ ավելի է հաղթում։ Ով որ պահում է իր զինվորին, նա ավելի լավ է ապրում, քան ով որ պահում է թշնամու զինվորին։ Մեր հզոր զորավար մտքի կաճառ, մեր հայ ազգի առաջամարտի Գարեգին Նժդեն էր ասում, ով չի կարողանում կերակրել ու պահել իր զինվորին, նա պարտավորված է լինում պահել ու կերակրել օտարի զինվորին։ Փաստը հայ ժողովրդի իրավիճակը պետություն չունեցած ժամանակ պայելով Օսմանյան եւ պարսկական զորքերի, ռուսական զորքերի։ Դրա համար ժողովուրդ ջան, ոչ թե ընկճվեք, ոչ թե փորձեք, վայ, բու, ես ինչա, օգնեք, հասեք, էսա, վայ, կռի կռի, վայ, ես, այդ միշտ էլ եղել է։ Ուղղակի դուք եք պուպսիկ դառը, ձեր երեխային պուպսիկ եք սարքել։ Փորձեք տղամարդ տասիրակել, որ ձեր տասյունը պահի։ Ոչ թե տան մեջ թռնող մոծակից վախենա փախնի։ Ոչ թե մարդը մեկ ունեի մի հատ անուն չտամ Սատկելա, մի հատ Երևանի կենտրոնի ապրող կար։ Դեղանող շեֆերիցս մեկը ասում էր, որ գրանտը բացում եմ սառը ջուր կաթետ ձեռքից հիստերիկությունը սպռնում է։ Պիտի զանգեմ բոլորը կան, ինչու տակ ջուր չի կաթում։ Այդ պուպսիկ պահեցին, վերջում 8-10 միլիոն գումարն է կրվավ, մի 100 միլիոն էլ տակով արեց, դեղերն է քաշեց քիթն ու մեռավ։ Այդ էնց են պահում երեխեքին, որ մեռնի։ Դուք էլ եք այտենց պահում, վայ, չմրսի ես չանի։ Տղեքին թողեք տղավարի մեծանան, ոչ թե դեղ անեն, այլ տղավարի մեծանան, ազգային մեծանան, որ վաղը միսօր ձեզ էլ պահեն։ Չասի, ես հրացանս առել, դունը նստել եմ հայրենիքի պաշտպանության։ Ասում են ինչ ես ամ, դու ռով բացի կկրակեմ Թուրքիայից, հա։ Էն էլ դեմիլա բացասը, գիտես ինչ եկել եմ ապեր, որ զենք ունեմ, ոչ է, կրակի մեռնեմ, էլի դու կրակես, հետևից մի հոգի էլ գա, ապեկներ ես, կրակի մեռնեմ։ Հույսով եմ հաղորդումս ձեզ դուր եկավ, որտև իմ հաղորդման մեջ կան ուղի խոսքեր և տողատակային խոսքեր, ես բացատրում եմ այն ինչ որ պետք է և տողատակերը այն ինչ որ թողնում եմ դուք հասկանաք։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր։ Եվ հիշեք, հային ով վատությունը արևելև Աստված կա, Աստված մեկին տաս հասցնում է, նույն է հասնելու Ադրբեջանին, ներողություն ոտքս կպահ, նույն է հասնելու Ադրբեջանին, նույն է հասնելու Թուրքիային, նույն է ավելի բետար հասնելու ջհուդներին, ռուսին, ուկրաինացուն, վրացուն։ Դրա համար եկեք մենք վերջին օրնակ բարեմաղթանք ասենք, որտեվ խոսքը ուժ ունի, երբ սրտանց ես ասում, խոսքը ուղարկում ենք դիեզերք, երկինք որպեսի հասնի, խոսքը առաստված, որ ամեն ինչ կատարվի։ Մահ հայ ազգի թշնամիներին, անկախ նրանց ներքին թե արտաքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում, հաջորդ տարին Պոլսում։ Ամեն։